Ռիոփենի եթերում Ռինյուզի գլխավոր թողարկումն է, բարի երեկո։ Օրվա գլխավոր իրադարձությունները ծավալվեցին Գյումրիում, Փաշինյանն էլ հանդիպեց Հռոմի պապին։ Եկեք բուռն օրը ամփոփենք միասին հենց հիմա նախ համառոտ։ Ինչպես ձերբակալեցին Գյումրիի քաղաքապետին մեծ աղմուկ երկրի երկրորդ քաղաքում։ Ընդդիմադիր մեր ձևով շարժման ակցիան ի աջակցություն եկեղեցու խոսել է ամենայն հայոց կաթողիկոսը։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Հռոմի պապի հետ ու մասնակցել թուրքերի խոշտանգած ու սպանած հայ արքեպիսկոպոսի սրբադասման արարողությանը։ Պուտին-Թրամփ հաջորդ հանդիպումը Բուդապեշտում կհաջողվի դադարեցնել նաև այս պատերազմը։ Եվ աներևակայելի կողոպուտ Լուվրից, ինչպես են գողերը մտել աշխարհի ամենապաշտպանված թանգարանը։ Մեծ իրարանցումով ընթացավ օրվա ամենաաղմկահարույց ձերբակալությունը։ Գյումրիի քաղաքապետը ու ևս 7 պաշտոնյա ձերբակալվեցին կաշառքի գործով։ Հրապարակվեց ձայնագրություն, հետո քաղաքապետի աջակիցները եկան քաղաքապետարան, սկսվեց հրմշտոց, մի քրեական գործ էլ հարուցվեց իրավապահների գործողություններին միջամտելու հոդվածով։ Ավելի ճիշտ, իրավապահները հարուցեցին ևս մեկ գործ հասարակական անվտանգությանը սպառնացող զանգվածային անկարգություններ կատարելու համար։ Մի խոսքով, բուռն զարգացումներ էին։ Լարվածությունը ծայրահեղ, քրեական ու քաղաքական հարթությունները նորից հատվեցին, որովհետև մի կողմից կաշառք վերցնելու քրեական գործն էր, մյուս կողմից այն, որ Գյումրիի քաղաքապետը ընդդիմադիր է։ Ընտրվել է ընդամենը մի քանի ամիս առաջ, ընդդիմությունը սա շատ լուրջ հաջողություն էր համարել, որովհետև երկրի երկրորդ ամենամեծ քաղաքում հաջողվել էր հաղթել ՔՊ-ին։ Այսինքն, մի կողմում կաշառքի մեղադրանքն է, մյուս կողմում քաղաքական շատ էական գործոնը։ Ու եթե այս ամենը դիտարկենք ներքաղաքական ընդհանուր կոնտեքստում, հիշենք, թե ինչ է կատարվում ոչ միայն Գյումրիում, գուցե այդքան էլ արտառոց չթվան այն կադրերը, որոնք հիմա կտեսնեք, խնդրեմ։ Բերման է ենթարկվել Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը։ Չնայած մի խումբ աջակիցներ քաղաքապետարանի դիմաց էին, դա թույլ չտալու համար։ Վաղ առավոտից ուժայինները Գյումրու համայնքապետարանում քննչական գործողություններ էին իրականացնում։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի փաստական տվյալներ են ստացվել, որ Վարդան Ղուկասյանը կաշառք է պահանջել։ Կոմիտեն կից հրապարակել է նաև ձայնագրություն։ Ութ անձ ներառյալ Ղուկասյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել։ Մինչև համայնքապետին հետնամուտքից բերման ենթարկելը լարված իրավիճակ էր Գյումրիի Վարդանանց հրապարակում։ Քաղաքացիներն ու կարմիր բերետավորները քաշքշում էին իրար։ Շատ վատ բան կատարվեց։ Հերթով այսպես տանում են բոլոր արդար, մաքուր, ծաղկեցնող մարդկանց։ Ես իրանց ցույց տվեցի, ասեցի, նայեք, ամենափրկիչը, Սուրբ Նշան եկեղեցին, Վարդանանց արձանը, որ մեկը ասենք, քաղաքապետարանը, որ մեկը ասենք, ծաղկեցնող մարդուն կարելի է տանել։ Ճիշտ ասած, ես մի բան եմ ասեմ, մենք ենք ընտրել մեր քաղաքապետին, մենք սիրում ենք, հարգում ենք, մեզ միշտ օգնել են մինչև առ այսօր, ժողովրդին օգնել է։ Ին Նիկոլի երացը գործերն են ասիկ, ուրիշ ոչ մի բան։ Նիկոլը հենց քաղաքից դուրս ա գալում ուրիշ երկիրներ, սկսում է հաբլաբը, դուք չեք զգացել, չեք նկատում, ասիկ ինչ կկատարվի։ Ուրեմն ես իմ երկրիս մեջ իրավունք չունիմ, ես նոր գնացել եմ սուրճ պիտի վերցնեմ, ես վախենամ կմոտ գնամ բանին, այնտեղ սուրճի տեղը, որովհետև փակել են տվել դիատուր, այն կողմից էլ են փակել, գնացեք նայեք, փակ ա սաղ, ասիկ ինչ կկատարվի, վերջը մարդ ենք։ Շոու էր ուղղակի, ևս մեկ անգամ հայ ժողովրդին ցույց տալու իշխանության ուժը, գրգռելու, նվաստացնելու ժողովրդին, եթե կար օրինական գործունեության կարիք, դա կարելի էր անել ավելի պարկեշտ, ոչ թե այսպես շոու կազմակերպել, էլի էժան պրծանք, որ շատ արյուն չթափվեց։ Ոստիկանությունից հայտնում են, քննչական գործողությունների ընթացքում տեղի ունեցած անկարգությունների պատճառով 23 անձ է ձերբակալվել և տարվել համայնքային ոստիկանություն։ Ընդդիմադիր գործիչների խոսքով Գյումրու համայնքապետի ձերբակալությունը հատուկ է արվել, մեկուսացնելու այն գործիչներին, որոնք դեմ են այսօրվա իշխող ռեժիմին։ Լինի դա համայնքում, լինի հոգևոր դասի ներկայացուցիչներ, որոնք որևէ ազդեցություն կարող են ունենալ, իրենց խոսքով, իրենց գործունեությամբ, բնականաբար այդ բոլոր մարդկանց ինքը փորձում է մեկուսացնել։ Ցանկացած բան իշխանության կողմից արվում է սեփական վախերը քողարկելու համար, որովհետև իրենք էլ տարատեսակ հարցումներ են ստանում, իրենք էլ տարատեսակ խոսույթներ են լսում սովորական հասարակ ժողովրդի կողմից եւ իրենց օգոստոսի 8-ի այդ թղթի կտորին փաստ է, որ բնակչության մեծամասնությունը չի հավատում ու լուրջ չի ընդունում։ Իշխանական պատգամավորներն էլ ասում են, որ Վարդան Ղուկասյանը օրինակ է, թե ինչ է լինում պետության եւ ժողովրդի դեմ դուրս եկածների հետ։ Մինչեւ կալանավորումը բազմաթիվ քրեական գործեր կային նույն քաղաքապետի հետ առնչվող եւ իր շրջապատին առնչվող։ Հիմա այնպես ստացվեց, որ այսօր եկավ, համընկավ այդ կալանավորումները, չգիտեմ, կալանավորումը թե ձերբակալությունը։ 6 ամիս եւ 1 օր։ Ըստ Հակակոռուպցիոն կոմիտեի, ուղիղ այսքան պահանջվեց, որպեսզի սա վերադառնա կաշառակերության իր սիրած գործին ու բռնվի։ Վարդան Ղուկասյանը Երևանի հակակոռուպցիոն կոմիտեում է։ Գյումրեցիները հայտարարել են, որ այստեղ եւս հավաքվելու են սատարելու իրենց համայնքի ղեկավարին։ Ըստ Գյումրու փոխքաղաքապետի, աշխատակազմն անժամկետ գործադուլ է հայտարարում։ Մերի Դանիելյան, Գևորգ Սիանոսյան, Reopen Media։ Քաղաքական կյանքում կտրուկ շրջադարձերի ու ցնցումների, հանրային լարվածության ու ձերբակալությունների ֆոնին հայտնվել ենք մի իրականությունում, երբ քրեական հետապնդման կարող է ենթարկվել նույնիսկ ամենայն հայոց կաթողիկոսը։ Ավելին, օդում պտտվող հարցն է, արդյոք քննչական մարմինները կկայացնեն նրան ձերբակալելու որոշում։ Համենայն դեպս վարույթ նախաձեռնվել է նույն ենթադրյալ հանցանշանով, որով կալանքի է տարվել Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ Սրբազանը։ Սիմոն Հովհաննիսյանն է անդրադարձել թեմայի շուրջ վերջին զարգացումներին։ Էջմիածին ուխտագնացություն էին կազմակերպել քաղաքական ու հասարակական դեմքերը մեր ձևով շարժման գլխավորությամբ իրենց աջակցությունը հայտնելու ամենայն հայոց կաթողիկոսին Լուսավորչի աթոռի 132-րդ գահակալին։ Վերջին զարգացումներից հետո կանխատեսումներ կան, որ երեք թեմակալ առաջնորդներից հետո հաջորդը կաթողիկոսին են ձերբակալելու։ Այսօր եկել ենք ուխտի եւ այս մեր ուխտով եւս մեկ անգամ ուզում ենք ցույց տալ, որ հայ ազգը կանգնած է եկեղեցու կողքին, հայ ազգը կանգնած է Մայր Աթոռի կողքին եւ թող X մարդիկ հստակ տեսնեն, որ մենք մեր Սուրբ Եկեղեցու կողքին ենք եղել, կանք եւ լինելու ենք մեր եկեղեցու կողքին։ Ուրբաթ հրապարակվեց մի սկանդալային ձայնագրություն՝ հեռախոսազանգ Նաթան Սրբազանի ու կաթողիկոսի նախկին գավազանակիր Աղան Աբեղայի միջև։ Աբեղան գանգատվում էր, թե կաթողիկոսը իրեն հորդորել է գնալ հակաիշխանական ցույցերին։ Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ ցույցերին մասնակցել հարկադրելու մեղադրանքով մինչ այդ կալանավորվել էր Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանը, Գարեգին վեհափառի քրոջ որդին։ Մայր տաճարի մոտ հավաքված ուխտավորները ամենայն հայոց կաթողիկոսին դիմավորել են ծափերով ու վանկարկումներով։ Աղոթքներով եւ ուղերձով է դիմավորել Գարեգին երկրորդ հայրապետը հավատացյալներին։ Մեր սրտերը ծանրացած են տեսնելով, թե ինչպես են քաղաքական որոշումներով եւ կեղծ ու շինծու մեղադրանքներով կալանավորվել Միքայել, Բագրատ, Մկրտիչ Սրբազանները, Սամվել Կարապետյանը, ասել է Գարեգին երկրորդ կաթողիկոսը, վստահեցնելով, որ բոլոր փորձությունների պարագայում հայ եկեղեցին անսասան կմնա։ Մեր Սուրբ Եկեղեցին անսասան է, հզոր, հավատավոր մեր ժողովրդով եւ նույն նախանձախնդրությամբ շարունակելու է արդյունավորել տերունավանդ իր առաքելությունը, հետամուտ լինելով նաեւ մեր ազգի եւ հայրենիքի շահերի պաշտպանության։ Մեր կոչն է մեր զավակներին՝ ամուր մնալ, չտկարանալ, չընկրկել մեզ բաժին ընկած դժվարությունների ու փորձությունների առջև, այլ առաջ ընթանալ առաքելապատվեր քաջությամբ, թե Աստված մեզ երկչոտության ոգի չտվեց, այլ զորության, սիրո եւ զգաստության։ Տարածված ձայնագրությունն ակտիվ քննարկում են իշխանականները, ասում են հոգևորականին ոչ միայն դրդում են մասնակցել ցույցի, այլև աշխատանքային վատ պայմաններ են ստեղծում չենթարկվելու դեպքում։ Բոլորը, Հայաստանում բոլորը գիտեն, որ կտրիճ ուխտազանցը, ուխտազանց է, որ Գարեգին Բ Քոչարյանա սերը ուխտազանց է, բոլորը դա գիտեն, բոլորը գիտեն, որ իր մեջ առանձնապես ինքը տոգորված չի աստվածաբանությամբ, չգիտեմ, սրբությամբ, հավատքը իրան այդքան չի հետաքրքրում, որովհետև եթե հետաքրքրեր, չգիտեմ, Քոչարյանին ավելի շատ չէր սիրի, քան մյուսներին, որովհետև պարզվեց այդքան էլ հավատացյալ չի, այսքան եւ այսպես շարունակ։ Բոլորը սա գիտեն։ Բայց բոլորը այս մի կողմ են թողում ու սենց այդ սրբի բանը հագնում են, ինչա կոչվում դա, սրբի դիմակը արի հա, դիմակը հագնում են, քողը, սրբի քողը քաշում են գլխներին։ Այս հակաեկեղեցական Փաշինյանը։ Քննչական կոմիտե աղմկահարույց ձայնագրության մասին հաղորդում է ներկայացվել։ Նախնական տվյալներով մեղադրյալ դեռ չկա։ Սիմոն Հովհաննիսյան, Reopen Media։ Եվ այս բուռն իրադարձությունների ֆոնին Նիկոլ Փաշինյանը գնացել է Վատիկան ու հանդիպել Հռոմի պապի հետ։ Փաշինյանը Սուրբ Աթոռ մեկնել է մի շատ յուրահատուկ արարողությանը մասնակցելու համար։ Կաթոլիկ եկեղեցին սրբադասել է Հայոց ցեղասպանության ժամանակ տանջամահ արված հայ արքեպիսկոպոս Իգնատիոս Մալոյանին եւ եւս 6 երանելիների։ Հայ արքեպիսկոպոսին սպանելուց առաջ թուրքերը պահանջել են իսլամ։ Ընդունել նա հրաժարվել է, ենթարկվել կտանքների ու գնդակահարվել 15 թվականին։ Վատիկանում Սուրբ Պետրոսի հրապարակում Հռոմի Լևոն 14-րդ պապի հանդիսապետությամբ սրբերի շարքը դասվեցին արքեպիսկոպոս Իգնատիոս Մալոյանը ու եւս 6 երանելիներ։ Պատմական իրադարձությանը ներկա էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Արարողության ընթացքում ի պատիվ հայ սրբազանի հնչել է նաեւ հայերեն աղոթք։ Թող ան միշտ անսասան պահէ հաւատքի դաւանանքը։ Իւրաքանչիւր մարդու աւետէ փրկութեան աւետարանը եւ բոլորը առաջնորդէ դէպի այն յոյսը, որ չի հիասթափեցներ։ Իգնատիոս Սրբազանը, որը ծնվել է Օսմանյան կայսրությունում, 19-րդ դարավերջին 27 տարեկանում ձեռնադրվել է հոգևորական, անդամագրվել Զմառի պատրիարքական կղերական միաբանությանը, ստանալով Իգնատիոս անունը։ 1915 թվականի ապրիլի 30-ին հայոց ցեղասպանության օրերին թուրք զինվորները շրջափակում են Մարտինի հայ կաթողիկե առաջնորդարանն ու եկեղեցին՝ զենքի թաքստոց փնտրելու պատրվակով։ Այս դեպքերից մեկ ամիս անց արքեպիսկոպոս Մալոյանը 27 այլ հայ կաթողիկե երևելիների, իսկ հաջորդ օրը նաև մյուս հոգևորականների ու բազմաթիվ հավատացյալների հետ ձերբակալվում է։ Սա մեծ տոն է հայ եկեղեցու համար։ Հայ կաթոլիկ եկեղեցու առաջնորդ Իգնատիոս Մալոյանը իր կյանքը տվեց իր ժողովրդին, իր համայնքի համար։ Բանտում Մարտինի ոստիկանապետ Մահմուդ բեյը պահանջում է, որ արքեպիսկոպոսը ուրանա քրիստոնեությունը և իսլամ ընդունի։ Մերժումից հետո սրբազանին կտանքների են ենթարկում, փայտով հարվածում ոտքերին, քաշում եղունգները։ Ad honorem Sanctae Individuae Trinitatis. Ի պատիվ Սուրբ Երրորդության, կաթողիկե հաւատքի բարձրացումին եւ քրիստոնեական կյանքի աճումին համար, մեր Տէր Յիսուս Քրիստոսի եւ Պետրոս եւ Պողոս Սուրբ Առաքյալներու եւ մեր հեղինակությամբ, աստուածային օգնութեան պատշաճ խորհրդակցութենէ եւ յաճախակի աղօթքներէ ետք, ինչպես նաեւ մեր եղբայր եպիսկոպոսներէն շատերու խորհուրդը խնդրելէ յետոյ, մենք կը յայտարարենք եւ կը սահմանենք, որ յիշեալ երանելիները որպէս սուրբեր։ Հունիսի 10-ի գիշերը մոտ 450 հայի, այդ թվում արքեպիսկոպոսի եւ այլ հոգեւորականների, շղթայակապ քշում են դեպի անապատ։ Ճանապարհին նա քաջալերում էր իր հոտին, լսում նրանց խոստովանությունները, գիտեր, դա մահվան երթ է։ Շեյխանի քարանձավների մոտ Մահմուդ բեյը մի վերջին անգամ Մալոյանից պահանջում է կրոնափոխ լինել ու էլի մերժվում։ Պատասխանից կատաղած Մահմուդ բեյն անձամբ կրակում սպանում է արքեպիսկոպոսին։ Մոտ մեկ դար անց 2001-ին Հռոմի սրբազան քահանայապետ Հովհաննես Պողոս II-ը Իգնատիոս արքեպիսկոպոս Մալոյանին հանդիսավոր արարողությամբ դասել էր երանելիների շարքը։ 11 հունիս թվականին Յիսուսի Սուրբ Տօնին օրը սպաննուեցաւ մինչեւ վերջ դիմադրելով վճռականօրէն իր հաւատքը։ Արարողությունից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել Հռոմի Լևոն 14-րդ պապի հետ։ Վերջինս ընդգծել է Սուրբ Աթոռի եւ Հայաստանի միջեւ հաստատված սերտ հարաբերությունները, հատկապես կարեւորելով Վենետիկի Մխիթարյան միաբանության դերն այդ կապերի խորացման գործում։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել նաեւ տարածաշրջանային խնդիրներին։ Սիմոն Հովհաննիսյան, Reopen Media։ Հուսանք խոսել են նաև գերիների մասին։ Կառավարության հաղորդագրության մեջ ասվում է, որ քննարկել են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատումը, ինչպես նաև անդրադարձ է կատարվել հումանիտար հարցերին։ Գուցե նաև Բաքվում պահող մեր գերիներին։ որոնց լիակատար մեկուսացնելու համար Ալիևը նույնիսկ Կարմիր խաչն է երկրից դուրս հանել, որ հայերին ընդհանրապես ոչ ոք չայցելի։ Բաքվում ընթանում են դատավարություններ, որոնք ավելի շատ նման են հայ ժողովրդից վրեժ լուծելու սեանսների, եւ ահա մեր գերիներին օգնելու նպատակով միջազգային իրավունքի հայտնի փորձագետ Ֆրանսիայի Ռաֆի Ֆիլիպ Գալֆայանը հանդես է եկել միջազգային փաստահավաք առաքելություն ձևավորելու նախաձեռնությամբ եւ այդ մասին պատմել է մեր ֆրանսալեզու թողարկումների հեղինակ Հասմիկ Առաքելյանին։ Միջազգային իրավունքի մակարդակով միակ բավականաչափ հզոր մարմինը, որը կարող է Բաքվին ստիպել հայ գերիներին ազատ արձակել, ՄԱԿ-ի Անվտանգության խորհուրդն է։ Այն միակն է, որ կարող է իրական պատժամիջոցներ կիրառել պետության դեմ, գլխավոր ասամբլեայի բանաձևերը կամ իր իսկ բանաձևերը չկատարելու համար։ Բայց դա տեղի չի ունենա, քանի Հայաստանի կառավարությունը պաշտոնապես չի դիմել։ Այս համոզմունքն ունի ֆրանսահայ հեղինակավոր իրավաբան Ֆիլիպ Ռաֆի Գալֆայանը, որը միջազգային բարձր ատյաններում զբաղվում է Ադրբեջանում գտնվող գերիների ազատության հարցերով։ Il faut que le Conseil de sécurité soit saisi. Անվտանգության խորհրդին կարելի է դիմել երկու եղանակով, կամ գլխավոր ասամբլեան է մեծամասնության որոշում եւ Անվտանգության խորհրդից պահանջում զբաղվել հայ պատանդների հարցով, կամ խորհրդի անդամ պետություններից մեկն է այդ հարցը բարձրացնում։ Ինչպես գիտեք, Անվտանգության խորհուրդն ունի 15 անդամ, որոնցից 5-ը մշտական են։ Դրանք են ԱՄՆ-ն, Ռուսաստանը, Չինաստանը, Ֆրանսիան եւ Մեծ Բրիտանիան։ Նրանք նաև վետոյի իրավունք ունեն։ Այսօր բավականաչափ պայմաններ չկան գլխավոր ասամբլեայում, քանի որ նախ Հայաստանը չի կարող մեծամասնության ձայներն ապահովել, եւ համենայն դեպս նա որևէ պահանջ ներկայացնելու մտադրություն էլ չունի, առավել եւս Անվտանգության խորհրդում։ Այսպիսով, այս տարբերակի մասին մոռանանք, քանի որ այն իրատեսական չէ։ Ֆրանսահայ իրավապաշտպանը ձեռքերը ծալած չի նստում։ Նա այս տարվա սկզբից ԵԱՀԿ-ում գործընթաց է սկսել, որ միջկառավարական կազմակերպությանը դրդի վերահսկողություն եւ դիտորդություն իրականացնել Ադրբեջանում հայ գերիների դատավարություններին։ On a proposé aux États membres. Իմ նախաձեռնած գաղափարն այն էր, որ մենք դիմենք այսպես կոչված Մոսկվայի մեխանիզմին, որը ԵԱՀԿ-ի նախատեսած գործիք է եւ թույլ է տալիս գործարկել միջազգային փաստահավաք առաքելություն, բաղկացած 3 փորձագետներից, որոնք ընտրվում են ԵԱՀԿ-ում հավատարմագրված փորձագետների ցուցակից եւ նպատակաուղղված են հետաքննել այն հարցերը, որոնք նախապես սահմանում են ԵԱՀԿ անդամ պետությունները։ Մենք անդամ պետություններին առաջարկել ենք, որ այդ հետաքննությունը կենտրոնանա ընդհանուր առմամբ Ադրբեջանում քաղաքական նկատառումներով ձերբակալման, կալանքի եւ դատավարության պայմանների վրա, հատուկ ուշադրության արժանացնելով հայ գերիներին, քանի որ մենք ընդգծել ենք հայ գերիների դեպքում կա նաև ազգային պատկանելության հիմքով խտրական վերաբերմունք։ Թեև Հայաստանի վարչապետն ու արտգործնախարարը պնդում են, որ իրենք զբաղվում են գերիների ազատ արձակմամբ, սակայն միջազգային իրավունքի փորձագետ Գալֆայանը գործնականում ԵԱՀԿ անդամ երկրների դեսպանների հետ հանդիպումներում այլ բան է տեսնում։ Պարզվում է, Հայաստանի դիվանագետները որևէ պահանջ չեն ներկայացրել։ Իրավական լուրջ նախաձեռնությունների ճանապարհին Ռաֆի Գալֆայանն ու իր թիմը այսպիսի խնդիրների են բախվում, քանի որ մի շարք դեսպաններ հակադարձում են, թե չեն կարող քայլեր նախաձեռնել, Հայաստանը չի դիմել իրենց։ Malgré ces handicaps, notre présence. Չնայած այս խոչընդոտներին, մեր ներկայությունը, մեր բանավոր ելույթները, դիվանագիտական մարմինների հետ ունեցած մեր հանդիպումները ցույց են տալիս, որ մենք կանք եւ որ ԵԱՀԿ-ն պետք է քննարկի այս խնդիրը։ Այդպիսով, մենք ԵԱՀԿ-ին եւ նրա բոլոր անդամներին հիշեցնում ենք այս հարցում իրենց պարտավորությունների մասին, քանի որ ԵԱՀԿ-ն ի սկզբանե զուտ դիվանագիտական կառույց չէ։ Այն ստեղծվել է հարգելու եւ պաշտպանելու այն իրավունքները, որոնք սահմանված են Հելսինկյան սկզբունքների հիման վրա։ Սա փաստորեն բոլոր անդամ պետություններին կարգի հրավիրելու եւ Հելսինկյան սկզբունքները հիշեցնելու միջոց է։ Երկրորդ, մեր այս քայլը ստիպում է եւ Հայաստանի, եւ Ադրբեջանի կառավարություններին դուրս գալ իրենց խրամատներից։ Մենք բավականի պարադոքսալ իրավիճակի ենք հասել, երբ քաղաքացիական հասարակությունն է կարգի հրավիրում այս բոլոր կառավարություններին, ներառյալ Ադրբեջանի եւ Հայաստանի։ Ռաֆի Գալֆայանը մատնանշում է Վաշինգտոնյան նախաստորագրված համաձայնագիրը, որտեղ գերիների մասին որևէ կետ չկա, եւ հավելում է. Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործով արդարադատության միջազգային դատարանի որոշումները միակ հաղթանակն էին, որ Հայաստանը ձեռք է բերել, միակը իրավադիվանագիտական հարթությունում, եւ Հայաստանը դրանից հրաժարվեց, այդ հաղթանակը զոհաբերելով հանուն միանգամայն կասկածելի խաղաղության։ Գալֆայանը կոչ է անում Սփյուռքի եւ Հայաստանի հայերին գիտակցել, որ այն, ինչ այսօր տեղի է ունենում Ղարաբաղի նախկին ղեկավարների հետ, կարող է վաղը տեղի ունենալ Հայաստանի քաղաքացիների հետ։ Հասմիկ Առաքելյան, Reopen Media։ Երևան-Թբիլիսի ուղևորափոխադրողները բախվել են շատ լուրջ խնդրի։ Վրաստանում սկսել են տուգանել Երևանից եկող միկրոավտոբուսները։ Ընդ որում տուգանքները հսկայական են։ Վրաստանում կանոններ են փոխել, բայց Հայաստանից եկող ուղևորափոխադրողներին ոչ ոք չի տեղեկացրել։ Ում մեղքով են փորձանքի մեջ ընկել ուղևորափոխադրողները ու ինչ անել այս վիճակը շտկելու համար, փորձել է պարզել մեր վրացերեն թողարկումների հեղինակ Աննա Թանդարյանը։ Երևան-Թբիլիսի ուղևորափոխադրումներ իրականացնողները նոր խնդիրների են բախվում։ Չնայած հուլիսի 1-ից ուղևորների պարտադիր անվանացանկի վերաբերյալ փոփոխությունների պատշաճ կատարման ուղևորափոխադրողներին Վրաստանի տարածքում տուգանում են։ Որոշներին վերջնակետում ուղևոր իջեցնելուց, ոմանց էլ սահմանն անցնելուն պես։ Տուգանքի կտրոնում պատճառը նշվում է ուղևորափոխադրման արտոնագրի բացակայությունը։ Նշված խնդրի վերաբերյալ բարձրաձայնել է GoTo ուղևորափոխադրումներ իրականացնող ընկերության ղեկավար Արտյոմ Ասրյանը։ Ամսի 17-ին օրվա երկրորդ կես սկսում են ակտիվ հայկական մեքենաները կանգնացնել, տուգանել։ Երբ որ ես իմանում եմ այդ ինֆորմացիան, ուղղակի մեր վարորդներին ասում եմ, ուղևոր մի վերցրեք Վրաստանից, մենակ մեր ստեյց տարածները տարեք, ժողովրդին իջացրեք, հետ եկեք դատարկ։ Ընթացքում պարզվում է, որ դատարկ հետ գալու ժամանակ է, էլի նույն ձև կանգնեցնում են, տուգանում են 5000 լարի, ու մոտ 750 հազար են դրա մոտ։ Փորձեցի ճշտում կատարել այլ կազմակերպությունների հետ, հասկանալու համար ինչ է կատարվում։ Նույն վիճակը բոլորի մոտ է, անխտիր բոլորի։ Խնդրին բախվել են նաև Երևան-Թբիլիսի ուղևորափոխադրումներ իրականացնող այլ ընկերություններ և յուրաքանչյուրի 4-ից 5-ական մեքենա տուգանվել է, ապա գտել են այլընտրանքային ճանապարհներ, ժամանակավոր շրջանցելու նոր կարգավորումները։ Նույն երթուղին սպասարկող Էժան տրանսպորտ ընկերությունից ուշադրություն հրավիրեցին այն փաստի վրա, որ ուղևորացանկի բացակայության պարագայում վրացական կողմը երկիր մուտք չի թողնում Հայաստանի ժամանած մեքենաները, սակայն այս դեպքում սահմանին չեն զգուշացնում, թողնում են մուտք գործեն երկիր և ապա վերջնական կանգառում տուգանում։ Ասրյանն էլ պատմում է, որ իրենց մեքենաներին տարբեր տեղերում են տուգանել։ Առաջի դեպքը եղել է մեր կանգառում հիմնական, որտեղ որ մենք կանգնում ենք, Սամգորի մետրոն է։ Սամգորի մետրոյում ուղևորը իջացնելու պահին մոտեցել են մեքենային, տուգանել են։ Երկրորդ դեպքն եղել է իրանց ավտոկայանից ուղևոր վերցնելու պահին, երրորդ դեպքն եղել է Հայաստանից սահմանը դեպի իրանց ուղղությամբ անցնելուց։ Տուգանումը, պարզվում է, պայմանավորված չէ նոր փոփոխությամբ։ Վրացական կողմը միայն նոր է սկսել կիրառել վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում առկա հոդվածը, ինչպես նաև երկրների միջև կամ դրանց տարածքով միջազգային ավտոմոբիլային ուղևորափոխադրումների համապատասխան թույլտվության վերաբերյալ որոշումը Վրաստանի պետական եկամուտների ծառայության էջում հրապարակված է դեռևս 2020 թվականին։ Տեղական կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ավտոմոբիլային տրանսպորտի քաղաքականության, լիցենզավորման և թույլտվությունների վարչության պետ Պապին Գալստյանն էլ նշում է, որ տեղյակ են խնդրից, առաջիկայում կհանդիպեն ուղևորափոխադրողների հետ։ Այս բանի որևէ տեղեկություն դեռ չկա, իսկ տուգանվել են այն վարորդները, որոնք որ փոխադրման իրավունք չեն ունեցել։ Այն ժամանակ ուղղակի ուշադրություն դարձրել կամ խստացրել են, ամեն դեպքում ոչ մի բան չի փոխվել, սկսել են դրան ուշադրություն դարձնել։ Ուղևորափոխադրող մեր զրուցակիցները նշում են, որ երբևէ չեն բախվել նման խնդրի և այն իր մասշտաբով աննախադեպ է, ուստի ակնկալում են Հայաստանի Հանրապետության պետական մարմինների արագ արձագանքը։ Հակառակ դեպքում ամեն օր 2-ից 3 միլիոն դրամ տուգանվելով ընդամենը 15-20 օր անց Երևան-Թբիլիսի բոլոր ուղևորափոխադրողները շատ ծանր վիճակում կհայտնվեն։ Իսկ փոխադրումներ դադարեցնելն այս փուլում, երբ վրաց զբոսաշրջիկների աննախադեպ հոսք կա դեպի Հայաստան, մեծապես կվնասի այդ ընկերություններին մասնավորապես և տնտեսությանն ընդհանրապես։ Աննա Թանդարյան, Reopen Media։ Աշխարհում բոլորը սպասում են Պուտին-Թրամփ նոր հանդիպմանը Բուդապեշտում, որը կարող է տեղի ունենալ մինչև այս ամսվա վերջ։ Միջազգային լրատվամիջոցները գրում են, որ այդ հանդիպումը պատրաստելու օրակարգով բանակցություններ են անցկացնելու Լավրովն ու Ռուբիոն։ Թրամփը մտադիր է Ուկրաինային գերժամանակակից հրթիռներ տալու խոստումով Պուտինին դրդել գնալ զիջումների։ Բայց միևնույն ժամանակ տեղեկություններ կան, որ ամերիկացիները ճնշում են նաև Զելենսկիին, պահանջելով դուրս գալ Դոնեցկի դեռ ուկրաինական մնացած հատվածներից։ Ընդամենը օրեր առաջ Ուկրաինային Tomahawk հրթիռներ խոստացող Թրամփը հիմա էլ ասում է, որ պատերազմն այսպես էլ կարելի է ավարտել, զորքերը մնան իրենց բնագծերում։ Ուկրաինայի նախագահ Զելենսկիի Վաշինգտոն կատարած այցի նպատակը Tomahawk հրթիռներ ստանալն էր, սակայն նրա այցը ստվերվեց միանգամից մի քանի անբարենպաստ հանգամանքներով։ Ուկրաինայի նախագահին ամերիկյան կողմից պաշտոնապես որևէ մեկը չէր դիմավորել, իսկ Սպիտակ տանը նախատեսված հանդիպումը կրում էր ոչ պաշտոնական բնույթ, կազմակերպվելով կառավարության նիստերի դահլիճում, այլ ոչ թե օվալաձև աշխատասենյակում, ինչպես ընդունված է նման մակարդակի այցերի դեպքում։ Փիթ Հեգսեթն էլ կրում էր Ռուսաստանի դրոշի գույներով փողկապ։ Սպիտակ տանը հանդիպումից հետո Զելենսկին ստիպված եղավ եկավ լրագրողների հետ զրուցել շենքից դուրս։ Զելենսկիի առաքելության հեռանկարները էլ ավելի մթագնեցին, երբ նրա այցից ընդամենը մեկ օր առաջ Դոնալդ Թրամփը հայտարարեց Բուդապեշտում Վլադիմիր Պուտինի հետ գագաթնաժողով անցկացնելու մտադրության մասին։ Այս անսպասելի հայտարարությունը երկրորդ պլան մղեց Զելենսկիի սպառազինություն ստանալու ջանքերը։ Մենք կարևոր հեռախոսազրույց ունեցանք, ինչպես գիտեք, նախագահ Պուտինի հետ, եւ մենք դրա մասին կխոսենք։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին շատ բաների է դիմացել։ Նկատի ունեմ, նա իսկապես դիմացել է, եւ մենք նրա հետ միասին ենք դիմացել։ Անկեղծ ասած, սա երկար ժամանակ է տևել, եւ կարծում եմ, մենք մեծ առաջընթաց ենք գրանցում։ Պուտինի հետ գագաթնաժողովի որոշման մասին Թրամփը հայտնել էր ռուս պաշտոնակցի հետ ունեցած ավելի քան 2 ժամ տևողությամբ հեռախոսազրույցից հետո։ Թրամփի նման որոշումը կասկածի տակ է դնում Ուկրաինային ռազմական օգնություն տրամադրելու հնարավորությունները, հատկապես այն բանից հետո, երբ նա ներկայացրեց իր տեսլականը հակամարտության կարգավորման վերաբերյալ։ Թողեք իրավիճակն այնպիսին, ինչպիսին կա։ Ուկրաինան արդեն իսկ բաժանված է։ Կարծում եմ, տարածքների 78%-ը, որ ուզում էր գրավել, Ռուսաստանն արդեն իսկ գրավել է։ Թողեք ամեն ինչ այնպես, ինչպես հիմա կա։ Նրանք կարող են ավելի ուշ ինչ-որ բանի շուրջ բանակցել, բայց ես ասել եմ, գիծը քաշել եւ կանգ առնել շփման գծի վրա։ Վերադարձեք տուն, դադարեցրեք կռվելը, դադարեցրեք մարդկանց սպանելը։ ԱՄՆ նախագահի այս դիրքորոշմանը եւ տարածքային զիջումների հեռանկարին անդրադարձավ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին, նշելով բանակցային գործընթացի հիմնական բարդությունը։ Կարծում եմ, նախագահը հասկանում է, որ ցանկացած բանակցություններում, անկախ դրանց ձևաչափից, ամենաբարդ հարցը լինելու է տարածքայինը։ Ցավոք, խոսքն Ուկրաինայի տարածքի մասին է։ Վաշինգտոնում տեղի ունեցած այս զարգացումների ֆոնին Ուկրաինայի նախկին արտգործնախարար Դմիտրի Կուլեբան ընդգծել է, որ Ուկրաինայի ապագան կախված է ոչ թե Միացյալ Նահանգների դիրքորոշումից, այլ Եվրոպական միասնությունից։ Ես երբեք չեմ հոգնի կրկնելուց, որ խաղաղության բանալին գտնվում է եվրոպական հողի վրա։ Այն Միացյալ Նահանգներում չէ, այն Եվրոպայում է։ Ուստի Եվրոպան բացարձակապես վճռորոշ է, եւ քանի դեռ Ուկրաինան եւ Եվրոպայի մնացած մասը միասնական են, ոչ նախագահ Թրամփը, ոչ էլ նախագահ Պուտինը չեն կարողանա նրանց կոտրել, բայց նրանք պետք է միասնական լինեն, եւ հենց դա էլ արել է Զելենսկին նախագահ Թրամփի հետ իր հանդիպումից հետո՝ զանգահարելով իր գործընկերներին։ Դիվանագիտական քննարկումներին զուգահեռ ռազմաճակատում շարունակվում են թեժ մարտերը։ Ռուսաստանը հայտնում է նոր տարածքներ գրավելու, իսկ Ուկրաինան Ղրիմում ռուսական թիրախներին հաջող հարվածներ հասցնելու մասին։ Կրեմլից հանդես են եկել անսպասելի առաջարկով՝ կառուցել Պուտին-Թրամփ երկաթուղային թունել Բերինգի նեղուցի տակ։ Ըստ աղբյուրի, այն կկապի երկու երկրները, կխթանի բնական ռեսուրսների համատեղ յուրացմանը եւ կխորհրդանշի միասնությունը։ Դավիթ Գենջոյան, Reopen Media։ Դոնալդ Թրամփը մի կողմից փորձում է պատերազմներ դադարեցնել, մյուս կողմից բախվում է շատ լուրջ բողոքի ալիքի երկրի ներսում։ Միլիոնավոր լիբերալներ նրան մեղադրում են ժողովրդավարությունը խարխլելու մեջ եւ դուրս են եկել փողոցներ բողոքի ցույցերի։ Թրամփի իշխանության ու ընդդիմության միջև լարվածություն միշտ էլ բարձր է եղել, բայց ժամանակի ընթացքում այն ավելի է սրվել եւ հիմա հասել է հանրային ընդվզման մակարդակին։ Ոչ թագավորներին։ Այս կարգախոսով են միլիոնավոր մարդիկ դուրս եկել փողոց ոչ միայն Ամերիկայի, այլև աշխարհի շատ այլ քաղաքներում։ Բողոքում են նախագահ Դոնալդ Թրամփի քաղաքականության դեմ։ Ավելի քան 2600 բողոքի ցույց է եղել, որը վերջին տարիների ամենախոշոր ընդվզումն է։ Վաշինգտոնում, որտեղ հավաքվել էին հազարավոր ցուցարարներ, սենատոր Բեռնի Սանդերսը մեղադրել է Թրամփին քաղաքականության մեջ օլիգարխներին ներքաշելու համար։ Այսօր, Ամերիկայի պատմության այս վտանգավոր պահին, մեր ուղերձը հստակ է. ոչ, պարոն Թրամփ, մենք չենք ցանկանում, որ դուք կամ որևէ այլ թագավոր կառավարեք մեզ։ Մեկ այլ սենատոր մեղադրել է Թրամփին ժողովրդավարական ինստիտուտները հիմքից քայքայելու համար։ Թրամփը քայլ առ քայլ ոչնչացնում է այն ամենը, ինչ պահպանում է մեր ժողովրդավարությունը, խոսքի ազատությունը, արդար ընտրությունները, անկախ լրատվամիջոցները, խաղաղ բողոքի իրավունքը։ Բողոքի ալիքի հիմքում մի շարք վիճահարույց քայլեր են՝ միգրացիոն պայմանների խստացում, քաղաքական հակառակորդների դեմ քրեական հետապնդումներ եւ դեմոկրատների ղեկավարած քաղաքներում ազգային գվարդիայի տեղակայում։ Հենց այս վերջին քայլն էր, որ հակառակորդների ամենախիստ քննադատությանը ենթարկվեց։ Ցուցարարները պնդում են, որ նման քայլերը ոչ թե օրինականության հաստատման, այլ ավտորիտարիզմի դրսևորում են։ Ոչ թագավորներին ակցիա նշանակում է, որ մենք ունենք այսպես կոչված նախագահ, որն իրեն պահում է ինչպես միահեծան կառավարիչ։ Նա պատժում է բոլոր նրանց, ովքեր հանդես են գալիս իր դեմ։ Նա վախ է սերմանում թե Սպիտակ տանը, թե մեր թաղամասերում։ Եվ նրա քաղաքականությունը բռնապետության մասին է։ Ես ցանկանում եմ տեսնել մի նախագահի, որը հնազանդվում է սահմանադրությանը, հարգում է մարդկանց, գնահատում է բազմակարծությունը, իսկ նա անկեղծ ասած կռվազան է, և մենք պետք է դիմակայենք կռվարարին։ Ցույցերից մեկ օր անց Fox News-ի հետ հարցազրույցում Թրամփը արձագանքել է իր դեմ ցույցերին, հերքել միապետի հավակնությունները։ Ոչ, գիտեք, նրանք ասում են, որ ինձ որպես թագավոր եմ ներկայացնում, բայց ես թագավոր չեմ։ Եվ այս ֆոնին փոխնախագահ Ջեյդի Վենսը հրապարակել է արհեստական բանականությամբ ստեղծված տեսանյութ, որտեղ թագ և արքայական պատվանշաններ կրող Թրամփի առջև ծնկի են գալիս դեմոկրատ քաղաքական գործիչները։ Թրամփն ինքն էլ ավելի վաղ հրապարակել էր արհեստական բանականությամբ ստեղծված հոլովակ, որտեղ նա կործանիչից ցեխով է ռմբակոծում ցուցարարներին։ Մինչ երկրի ներսում ընթանում է այս բուռն առճակատումը, Թրամփի վարչակազմը ոչ պակաս կոշտ քաղաքականություն է վարում նաև Լատինական Ամերիկայի ուղղությամբ։ Թիրախների շարքում Վենեսուելային գումարվել է Կոլումբիան։ Թրամփը Truth Social-ում Կոլումբիայի նախագահ Գուստավո Պետրոյին անվանել է անօրինական թմրամիջոցների առաջնորդ և սպառնացել փակել մահվան դաշտերը, եթե Պետրոն ինքը դա չանի։ Այս սպառնալիքը հնչում է Միացյալ Նահանգների կողմից Կարիբյան ավազանում իբր թմրանյութեր տեղափոխող հերթական նավի ոչնչացումից հետո, որի հետևանքով զոհվել է երկու մարդ։ Կոլումբիայի նախագահը պնդում է, որ ամերիկացիները ձկնորսական նավի են հարվածել և համեստ ձկնորս սպանել։ Թրամփն ինքը պնդում է, թե սուզանավ է խորտակել։ Աննա Հարությունյան, Reopen Media։ Փարիզում իսկական թրիլլեր է ծավալվել հոլիվուդյան սցենարով։ Բանվորների շորերով գողերը մտել են Լուվր ու հափշտակել անգին գանձեր։ Թե ինչպես է հաջողվել մտնել աշխարհի ամենապաշտպանված թանգարանը, հնարամտության ինչպիսի որակներ են ունեցել չարագործները, ապշեցրել է բոլորին, նույնիսկ ֆրանսիացի իրավապահներին։ Լուվրից գողություններ նախկինում ևս կատարվել են, բայց այս մեկն իր հանդգնությամբ հավակնում է դառնալ բացառիկ դեպք։ Փարիզն արթնացավ հերթական ցնցումներից։ Հոկտեմբերի 19-ի վաղ առավոտյան մի խումբ դիմակավորված գողեր բառացիորեն վայրէջք կատարեցին Լուվրի վրա։ Կռունկի օգնությամբ նրանք ներխուժեցին աշխարհի ամենահայտնի թանգարան և ընդամենը մի քանի րոպեում հափշտակեցին ֆրանսիական վերջին կայսերական ընտանիքի անգին թագավորական զարդերի հավաքածուի մի մասը։ Մի քանի րոպե և պատմությունը կրկնվեց։ Ֆրանսիայի մշակութային սրբությունները կրկին անպաշտպան էին։ Լուվրում կատարված գողությունը հարձակում է մի ժառանգության վրա, որը մենք փայփայում ենք, քանզի այն մեր պատմությունն է։ Մենք կգտնենք գործերը և հանցագործները կենթարկվեն պատասխանատվության։ Ամեն ինչ արվում է դրան հասնելու համար՝ Փարիզի դատախազության ղեկավարությամբ։ Լուվրի նոր վերածնունդ նախագիծը, որը մեկնարկել ենք հունվարին, նախատեսում է ուժեղացված անվտանգություն։ Այն կլինի մեր հիշողությունն ու մշակույթը կազմող ամեն ինչի պահպանման ու պաշտպանության երաշխավորը։ Գողությունը տեղի է ունեցել մոտավորապես ժամը 9:30, երբ թանգարանը նոր էր բացվում այցելուների համար։ 4-5 հոգուց բաղկացած դիմակավորված խումբը, որոնցից ոմանք քողարկվել էին շինարարական աշխատողների բաճկոններով, օգտագործել են վերամբարձ կռունկ Սենագետի կողմից, որտեղ վերանորոգման աշխատանքներ էին ընթանում։ Նրանք կոտրել էին առաջին հարկի Ապոլոնի դահլիճի տանիքի պատուհանը, ապա ներթափանցել ցուցասրահ։ Գողերն օգտագործել են կռունկ, ապա կոտրել են ցուցափեղկերը։ Քրեական հետախուզության բաժինը ենթադրում է, որ գողությունը պատվիրված է եղել։ Այս ենթադրությանը նպաստում է փաստը, որ գողերը չեն առգրավել թանգարանի մյուս անգին նմուշները՝ 60 միլիոն դոլար արժողությամբ։ Մինչև ժամը 10-ը հանցագործները հասցրել են գողանալ 9 թանկարժեք արտեֆակտներ, այդ թվում Մարի Ամելիե թագուհու թագն ու վզնոցը, կայսրուհի Մարի Լուիզայի շղթան ու երկնագույն մարգարտաշատ զարդերը, ինչպես նաև կայսրուհի Եվգենիայի ականակուռ ապարոշն ու արքայական արարողակարգի զարդեր։ Ըստ Ֆրանսիայի մշակույթի նախարարության, գողացված զարդերի ընդհանուր արժեքը կարող է կազմել տասնյակ միլիոնավոր եվրոներ։ Լուվրի ղեկավարությունը նախկինում, դեռևս 2 տարի առաջ, մտահոգություն էր հայտնել թանգարանի անվտանգության մակարդակի վերաբերյալ։ Նրանք դիմել էին ոստիկանապետին, խնդրելով գնահատել անվտանգության ռիսկերը, քանի որ ժամանակի ընթացքում վտանգները փոխվել են և հանցագործներն ավելի պրոֆեսիոնալ են դարձել։ Գողությունից հետո հանցագործները մոտոցիկլետներով փախուստի են դիմել ու թաքնվել։ Իսկ կայսրուհի Եվգենիայի ականակուռ թագը, որը վնասվել էր փախուստի ճանապարհին, գտնվել է թանգարանի մոտակայքում։ Միլիոնավոր զբոսաշրջիկների համար, որոնք Ֆրանսիա էին ժամանել Լուվրը տեսնելու երազանքով, այս օրը դարձավ հիասթափություն։ Թանգարանը փակվել է բացառիկ հանգամանքներից ելնելով, իսկ այցելուներն անհապաղ տարհանվել են։ Մենք զբոսնում էինք Փարիզում և քույրս, լինելով արվեստի սիրահար, շտապում էր Լուվր։ Սակայն երբ հասանք, տեսանք, որ ամեն ինչ փակ է, տարածքը շրջափակված է ոստիկանության շղթայով։ Լրագրողներից իմացանք, որ Լուվրից զարդեր են գողացել, այդ պատճառով չկարողացանք ներս մտնել։ Օ, դա իսկապես մեծ շոկ էր, քանի որ մենք պատրաստվում էինք այցելել Լուվր, բայց մեզ թույլ չտրվեց մուտք գործել։ Մենք հենց նոր պատրաստվում էինք մտնել Մոնա Լիզայի դահլիճ, երբ մեզ արագորեն դուրս դուրս հանեցին պատկերասրահից եւ իջեցրին թևավոր Նիկեի հայտնի արձան մոտով։ Մեզ ուղղորդում էին դեպի ելք եւ միայն հետո հասկացանք, որ տարհանում են ողջ թանգարանը։ Պահակին հարցրինք, իսկ նա ասաց, թե տեխնիկական դժվարություններ ունենք։ Լուվրից նոր հափշտակությունը ոչ միայն հանցագործություն է, այլև մշակութային համակարգի ցավալի ձախողում։ Թանգարանի պատմությունը լի է նման դրվագներով։ 1911-ին Մոնալիզայի գողությունը, 1976-ին Կարլոս 10-րդ թագավորի դաշույնը, որը մինչև օրս չի գտնվել։ Հատկապես Դա Վինչիի խորհրդավոր ժպտացող կնոջ նկարն է բազմաթիվ փորձությունների ենթարկվել՝ աղաթթվով, ներկով, բաժակով, նույնիսկ տորթով հարձակման, և այդ ժամանակներից թաքցվել է զրահապատ ապակու հետևում։ 1988-ին հափշտակվեց Ժան Պատիստ Կամիլ Կորոյի արժեքավոր կտավը, որը երկար ժամանակ համարվում էր Լուվրի վերջին մեծ գողությունը, և ահա գրեթե 4 տասնամյակ անց պատմությունը կրկնվում է։ Այս նոր դեպքը հարված է ոչ միայն Ֆրանսիային, այլև ամբողջ քաղաքակիրթ աշխարհին, ահազանգելով, որ եթե Լուվրը կարող է թալանվել, ապա ոչ ոք պաշտպանված չէ։ Մոնիկա Հայրոյան, Ռեօփեն Մեդիա։ Եվ ավարտենք մի բարի թեմայով։ Ռեանիմանի անիմացիոն ֆիլմերի և պատկերապատման արվեստի միջազգային փառատոնը արդեն 17-րդ անգամ վերադառնում է Երևան։ Ռեանիմանիան Հայաստան է բերել Արքեյնի աշխարհահռչակ հեռուստասերիալի հեղինակներին, Netflix-ի ներկայացուցիչներին, Մինյոններ մուլտֆիլմի պատկերաշարի հեղինակին և այլ միջազգային արտիստների ու իլյուստրատորների։ Ասում են, անիմացիան իրականությունը փոխելու արվեստն է, ընդամենը թղթի, մատիտի և անսահման երևակայության միջոցով։ Այսօրվանից Երևանը մեկ շաբաթով վերածվում է հենց այդ երևակայության համաշխարհային մայրաքաղաքի։ Սկսվում է ռեանիմանիան։ Ռեանիմեյշն կամ վերակենդանացում փառատոնի անունը արդեն հուշում է նպատակը՝ նոր շունչ տալ հայկական անիմացիային և վերակենդանացնել այն։ Փառատոնի հիմնադիր Վրեժ Քասունին ասում է, ռեանիմանիան ամեն ինչ անում է, որ մեր երիտասարդները հետաքրքրվեն անիմացիայով։ Միջազգային լավագույն անիմացիոն ֆիլմերը, որ 2024-25 թվականներին արտադրված են։ Երկրորդ, սպասվում է մարքեթինգի, market of animation-ի մառանի ընդլայնումը և կարևորագույն, մեծագույն պրոդյուսերների ներկայությունը Հայաստանում, որտեղ լսելու են ազգային նախագծերի և համարտադրության ավելի մեծ հնարավորություններ ստեղծվելու։ Փառատոնի մառանի կոչվող հարթակը կամ անիմացիաների շուկան, որ ստեղծված է ոլորտի առաջատարների և սիրահարների համար, հնարավորություն է տալիս հանդիպել մեկ հարթակում։ Այս համարտադրությունների արդյունքում տվյալ նախագիծը հնարավորություն է ունենում ոչ միայն ֆինանսավորում ստանալ հայկական, օրինակ, կինոյի հիմնադրամից, այլև այն երկրի ներկայացուցիչ հիմնադրամներից, որոնց հետ համարտադրություն կա։ Այսինքն նոր հորիզոններ են բացվում հայկական ֆիլմերի արտադրության համար։ Կինոքննադատ Դիանա Մարտիրոսյանն ասում է, այս տարի հայ անիմատորները լավ արդյունքներ են գրանցել, բայց կարիք կա, որ երիտասարդները ավելի շատ իմանան, ինչ հնարավորություններ կան անիմացիոն աշխարհում։ Արտադրողները, ստեղծողները տեղեկանան դրսի հնարավորություններից, միջազգային հնարավորություններից և սկսած մեր ինստիտուտից, Երևանի պետական թատրոնի և կինոյի ինստիտուտից, կարծում եմ, պետք է ուսանողները այդ հնարավորությունների մասին քաջատեղյակ լինեն։ Ռեանիմանիան Հայաստան է բերել Netflix-ի ներկայացուցիչներին, Մինյոններ մուլտֆիլմի պատկերաշարի հայազգի հեղինակին, իտալացի կոմիքս արտիստ Լորենցո Մատոտիին։ Առաջին անգամ Հայաստանում է նաև լիբանանահայ իլյուստրատոր Շարլ Բերբերյանը, ում Արևելյան կրթություն գիրքը լույս կտեսնի շուտով։ I no longer have my parents and my older brother. Ծնողներս ու ավագ եղբայրս էլ չկան։ Այս գիրքը օգնեց ինձ, որ ես կատարսիս, հոգեկան մաքրում ապրեմ։ Ես իմ պատմությունը ուզում եմ փոխանցել թոռանս։ Չէի ուզում կրկնել տատիկիս ու պապիկիս սխալը։ Ես նրանց մասին շատ քիչ բան գիտեմ։ Արքեյնի աշխարհահռչակ հեռուստասերիալի հեղինակները նույնպես Հայաստանում են։ Իլյուստրատորները պատմում են, թե ինչպես է ծնվել Արքեյնը։ We were looking to concept art books. Մենք ուսումնասիրում էինք կինոյի կոնցեպտուալ արվեստի գրքերը։ Մեր գաղափարն էր այդ արվեստը կենդանացնել, գտնել նոր ձև պատմելու պատմությունը։ Եվ մենք առաջիններն էինք, որ փորձեցինք միավորել 2D-ն և 3D-ն։ See that they could recognize themselves. Երիտասարդները կարող են ճանաչել իրենց այս նախագծում։ Կարծում եմ, Արքեյնը անդրադառնում է թեմաների, որոնք սովորաբար նման սերիալներում չեն օգտագործվում։ Փառատոնը կտևի մինչև հոկտեմբերի 25-ը, ցուցադրվելու են մրցանակակիր անիմացիոն ֆիլմեր, լինելու են վարպետաց դասեր, ցուցահանդեսներ, ոլորտի առաջատարների հետ հանդիպումներ և այլն։ Անի Հովհաննիսյան, Գևորգ Սիանոսյան, Դավիթ Եղիազարյան, Ռեօփեն Մեդիա։ Այսքանը, հետևեք մեզ սոցցանցերում, բաժանորդագրվեք, անփորձան գիշեր եմ մաղթում, ցտեսություն։